Ոնց եմ սիրում ես այս քաղաքից դուրս վիճակները, մաքուր օդ, գեղեցիկ բնություն, մի հրաշք։ Բա ոնց եմ սիրում ես մեր Տավուշի լեռները, տեսեք, ներքին Գոշում ենք, քիչ վերև Գոշավանքն, առջևում դիմաց լեռը, Դիլիջան, Իջևան հատվածում ենք, ու ափսոսանքս գալիս է, որ վաճառվում է սենց սիրուն, գեղեցիկ առանձնատունը։ Ընդհանուր մակերեսը 2200 քառակուսի մետր է, իսկ երկու շինություններինը 500 քառակուսի մետր է։ Ասեմ, որ Կլեոննի բրյուսով է հավաքած, որը շատ թանկ տեխնոլոգիա է, Ռուսաստանից է ներմուծվում, նախապատրաստվեք գնին 900,000 դոլար, ունենք արևային պանելներ, ունենք բոլոր կոմունիկացիաները, պատալոշտի չիլերներով, հովացում, ջեռուցում, սաունաներ, լողավազան, ամառային խոհանոց, փակ խոհանոց, բաց խոհանոց, 5 հատ ննջարան, 5 հատ սանհանգույց, 3-ը ներսում, 2-ը դրսում։ Ճոխ է ամեն ինչ արած ու մարդիկ իրենց համար են արել, այնպես որ 900,000 դոլար վճարում եք եւ գալիս եք վայելելու կամ որպես հյուրատուն կարա ծառայի։ 5 ննջարանը թույլ տալիս է հնարավորությունը։ Այս առվակի անունը չգիտեմ, բայց պետքա ցույց տամ։ Գնում կպնում է աղստեֆին։